Ողջույն հայրիկ-մայրիկներ, տատիկ-պապիկներ, հասակակիցներ, եթերում լուսապտույտ մանկապատանեկան ռադիո հանդեսն է, ձայնասրահում ենք Արթուրն ու Հեղնարը։ Մենք պատրաստական ենք ձեր օրվա այժմ ավելի հետաքրքիր, հագեցած ու լուսավոր դարձնել, առաջարկում ենք հարմար տեղավորվել ռադիո ընդունիչների մոտ, մենք սկսում ենք։ Աշնան առաջին ամսվան արդեն հրաժեշտ տվեցինք, չնայած արևը դեռ շարունակում է մեր ջերմացնել, ծառերն արդեն իրանգափոխվում են, պճնասեր գեղեցկուհիների նման հազար ու մի գույնի զգես թաքնում։ Արցախում աշունն առանձնապես գեղեցիկ է, ակամայից հպարտություն ես ապրում, որ հենց քո երկրամասն է օժտված այս գեղեցկությամբ։ Համաձայն եմ, Հեղնար, ու հատկապես մեր ժամանակներում, երբ աշխարհը տեխնիկապես ու բոլոր մյուս բնագավառերում զարգանում է, դրա այդ մեկտեղ բնությունից հեռանում, մարդիկ կողտրիկ վայրեր են փնտրում հանգստանալու, մտքերն իմի բերելու համար, իսկ մեր հայրենիքը նման վայրեր շատ ունի։ Սեպտեմբերի 28-ին նշեցինք մեր սիրելի մայրաքաղաքի Ստեփանակերտի վերանվանման օրը։ Մեր հերոս քաղաքը տեսավ արհավիրքների ծանրագույնը, պատերազմը, և միևնույն է, թեկուզ դանդաղ, սակայն վերականգնվեց, Փյունիկի պես մոխիրներից վերհարավ ու օրեցօր էլ ավելի է գեղեցկանում։ Քաղաքի հյուրերը հիանում են այն մաքրությամբ ու համեստ գեղեցկությամբ, որ ունի Ստեփանակերտը, նաև մարդկանց սրտացավերաբերմունքով իրենց սիրելի մայրաքաղաքի հանդեպ։ Տեղին է նշել նաև բոլոր նրանց աշխատանքն, ովքեր դեռ լույսը չբացված մաքրում են մեր քաղաքը, որպեսզի առավոտյան մենք դպրոց գնալիս տեսնենք այն մաքուր, խնամված ու ժպտակ։ Օրվա մեր հերոսը նույնպես շատ է սիրում մեր քաղաքը, ընդամենը 7 տարեկան է, սակայն արդեն 3-րդ դասարանում է սովորում, մեծ սիրով է լցված հայրենիքի հանդեպ, գիտի, որ հայրենիքն իր որդիների պաշտպանության կարիքն ունի, և ասում է, որ դա կանի սիրով։ Տիգրան Գաբրելյանը սովորում է Էդմոն Վարսեղյանի անվան դպրոցում, երազանցիկ է, շատ է սիրում իր ընկերներին։ Տիգրանը նպատակ ունի հայտնի բլոգեր դառնալ, և արդեն աշխատում է այդ ուղղությամբ։ Նա արդեն ունի իր բլոգը, որտեղ պատմում է հայրենիքի իսյաց անկյունների մասին, երբեմն նաև ուսուցողական թեմաներ է շոշափում։ Արթուր, արի չբացահայտենք բոլոր գաղտնիքները և հնարավորություն տանք լսել Տիգրանի հետ հարցազրույցը։ Տիգրան, ուրախ ենք քեզ ողջունել լուսապտույտ մանկապատանեկան ռադիոհանդեսի տաղավարում և կցանկանայի ծանոթանանք ավելի մոտիկից քեզ քո զբաղմունքներին։ Գիտեմ, որ բլոգ ունես, ինչը շատ հետաքրքիր ու ժամանակակից զբաղմունք է, և կուզեի պատմես, ինչպես առաջացավ այդ գաղափարը սեփական բլոգ ունենալու ու այս տարիքում։ Ապրիլի 7-ն էր, ես ուզում էի բոլորին շնորհավորել, դրա համար մտածեցի բլոգով շնորհավորեն, թե չէ այդքան բացիկներով դժվար կլինի։ Բայց ապրիլի 7-ին հենց ստեղծվեց բլոգը։ Այո։ Ապրիլի 7-ն էլ եղավ քո բլոգի ծննդյան օրը։ Այո։ Շնորհավորեցիր բոլորին, տոները վերջացան, հետո բլոգդ ինչի համար պետք եղավ, ինչնուտեր սկսեցիր տեղադրել։ Ես ունեմ մի նպատակ, որպեսզի մեր փոքրիկ գողտրիկ Արցախը դառնա շատ հայտնի։ Եվ քո բլոգը այդ միջոցներից մեկն է նաև լինելու։ Այո։ Արցախի մասին նյութեր ես տեղադրում, ինչ բնույթի նյութեր հետաքրքիր է։ Քանի որ ես սիրում եմ Արցախը, Արցախի մասին եմ նկարանում իմ բլոգները, տեսանյութերը։ Արցախի տեսարժան վայրեր, թե մարդկանց մասին։ Այո, Արցախի մասին շատ ունեմ, որտեղ ես սիրում եմ Արցախը, մարդկանց մասին դե այդքան են շատ չեն։ Նաև ուսուցողական թեմաների շուրջ։ Առաջին ուսուցողականը եղել է, որ ես գումար գտա փողոցից և վերադարձեցի տիրոջը, իսկ փողի տերը որպես շնորհակալություն տարավ խանութ և գնեց ինչ որ ուզեցինք։ Այսինքն դա նման է սոցիալական հոլովակի ավելի շատ, հա՞։
ուսուցողական, նաև որ քո տարիքի երեխաները տեսնեն, եթե նույնիսկ փող են գտել փողոցում, փորձեն գտնել տիրոջը, կամ եթե տեսել են, ում գրպանից է ընկել այդ փողը։ Տիգրան, դու երրորդ դասարանի աշակերտ ես, ինչպես ասեցիր, ինչպես ես համատեղում բլոգը, դպրոցը, ինչպես ես սովորում, ինչ սիրելի առարկաներ ունես, ընկերներդ նաև գուցե օգնում են բլոգը վարելու համար, տեսանյութեր պատրաստելիս։ Ընկերների հարցում եղել է մի քանի դեպք, իսկ սիրած առարկաներս են մաթեմատիկա, մայրենի, եսև շրջակա և երաժշտություն։ Որոշել ես արդեն ինչ ես դառնալու, Տիգրան։ Այո, ես ուզում եմ դառնալ շատ հայտնի բլոգեր, որպեսզի արդեն իմ տեսանյութերը լինեն YouTube-յան էջերում։ Շատ լավ ցանկություն է եւ իրագործելի կարծում եմ, որովհետեւ ժամանակակից աշխարհում տեխնոլոգիաները օրեցօր զարգանում են եւ կարծում եմ դա լիարժեքորեն իրագործելի է եւ դու մի օր իհարկե այդ ցանկությունդ իրականություն կդարձնես։ Իսկ այլ երազանքներ ունես ընդհանրապես։ Այո, ուզում եմ, որ խաղաղություն տիրի եւ աշխարհում էլ պատերազմ չլինի։ Տիգրան, քո տարիքում նաև կարևոր է ընկերների դերը, կարծում եմ, եւ դպրոցական, եւ բակի։ Ինչպիսին ես դու պատկերացնում ընկերությունը, ինչպիսին պետք է լինեն ընկերները ընդհանրապես, դու ինչպիսի ընկեր ես։ Քանի որ ես ասացի, ես էլ շրջականներ են շատ սիրում, դրա համար կան կանոններ ընկերության համար, պետք է ընկերոջ չխաբել, սիրել ընկերոջը եւ չկռվել իրար հետ։ Դու կարողանում ես հետևել այդ կանոններին։ Այո։ Եվ ընտրում ես ընկերներիդ այդ սկզբունքով։ Այո։ Ես այնպես եմ ընկերներ ընտրում, որ նրանք էլ այդ կանոնները չխախտեն։ Տիգրան, կա մի բան, որը չես ների։ Այո, դա պատերազմն է, որ թուրքերը արձակվեն մեր վրա, դա ես չեմ ների, ես կմեծանամ եւ կգրվեմ նրանց դեմ։ Չտա աստված, որ դրա կարիքը լինի, բայց ամեն դեպքում մեր բոլոր երեխաները, հայազգի բոլոր սերունդները պատրաստակամ են պաշտպանել իրենց հայրենիքը։ Դու հաճախ ես խոսում, խոսքի մեջ նշեցիր մի քանի անգամ, որ սիրում ես հայրենիքը, սիրում ես Արցախը։ Ինչ է հայրենիքը քեզ համար։ Ես որ սիրում եմ իմ ընտանիքը, Արցախը ինձ համար նույնն է, ոնց որ իմ ընտանիքը։ Այսինքն անվերապահորեն սեր, նվիրում ու ոչինչ չպահանջող սեր։ Այո։ Քանի որ տան անդամին երբ սիրում ես, դու նրանից ոչինչ չես պահանջում, այդպես է, չէ՞։ Այո։ Տիգրան, մենք օրեր առաջ նշեցինք մեր քաղաքի Ստեփանակերտի վերանվանման օրը։ Դու քաղաքում ունես սիրելի անկյուն, կամ մեր քաղաքը ինչի համար ես դու սիրում, կամ միայնպեսի փոքրիկ գողտրիկ պայր, որը քեզ ամենաշատն է դուր գալիս մեր քաղաքում։ Այո, ես սիրում եմ տատիկ-պապիկ Բոժարձանի մոտակայքը, եւ այնտեղ, որ բլոգ էի նկարահանում, ինձ շատ դուր եկավ այդ վայրը։ Իսկ մեր քաղաքը ինչ-որ բանով առանձնանում է քեզ համար։ Դե հա, այստեղ ավելի շատ են մարդիկ, քան գյուղերում, տարբերությունները շատ կան, մաքուր է մեր քաղաքը, բայց գյուղերում այդքան էլ մաքուր չի։ Իսկ դու հաճախ ես լինում գյուղերում։ Այո։ Իսկ գյուղի քո հասակակիցները տարբերվում են քեզնից։ Ոչ, նրանք ինպես են եւ նրանք ամբողջ գյուղի պես խղացի են։ Այսինքն նրանք քել, եթե հնարավորություններ ունենան, կարող են շատ բաների հասնել։ Այո։ Բայց կան գյուղեր, որտեղ երեխաների զարգացման համար տեղեր չկան, բայց նաև կան գյուղեր, որտեղ երեխաները շատ խելացի են։ Եվ եթե հնարավորություններ ունենան, կարող են շատ նպատակների հասնել։ Տիգրան, ինչը կփոխեիր մեր քաղաքում օրինակ, կամ մի բան, որ կցանկանայիր այլ լիներ։ Ես ուզում եմ, որ քաղաքում երեխաների զարգացման համար շատ տեղեր լինեն, որպեսզի երեխաները ավելի զարգացած լինեն, ու նաև այնպիսի վայրեր, որպեսզի կարողանան հանդիպեն, խաղալ, ոչ թե ինտերնետով։ Դու քանի որ բլոգ ունես, ենթադրում եմ, որ շատ ժամանակ ես անցկացնում համացանցում։ Այո։ Իսկ հասնում ես բակ իջնել խաղալ օրինակ։
Այո, մի խաղալու տեղ կար, գնում ենք այնտեղ, նաև հողերի վրա ինչ-որ բաներ են քանդակում, նկարներ, լինում է, որ ֆուտբոլ են խաղում։ Այսինքն համատեղում ես եւ համակարգչի առաջ անցկացրած ժամանակը եւ Բաքու։ Տիգրան, ի՞նչ կմաղթեի քո տարեկիցներին եւ գուցե ինչ որ խորհուրդ կտայի։ Ովքեր գտնվում են մեր փոքրի գողտիկ Արցախից հեռու, խորհուրդ են տալիս նրանց վերադառնան, իսկ ովքեր գտնվում են Արցախում, նրանց խորհուրդ են տալիս, որպեսզի չվախենան գրիվ գնալուց եւ պայքարեն մինչեւ վերջ։ Ու նաև կարող են այնպես պայքարել, որ նրանք լավ սովորեն, հասնեն շատ մեծ նպատակների։ Երեխաների համար դա նույնպես պայքար է։ Շնորհակալություն քեզ, Տիգրան, քեզ հաջողություններ, քո բլոգին շատ հետաքրքիր նյութեր, եւ թող նպատակներդ իրականություն դառնան, եւ մենք առիթ ունենանք քեզ այդ հարցազրույց ունենալ որպես պրոֆեսիոնալ բլոգերի, եւ քո մյուս բոլոր երազանքներն էլ թող իրագործվեն։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ հետ լուսապտույտ մանկապատանեկան ռադիոհանդեսն է, շարունակում ենք թողարկումը, մեր հաջորդ էջը հետաքրքիր կլինի առաջիցների մայրիկների։Երեխայի առաջին ամենալուրջ փորձություններից մեկը մուտքն է դպրոց, սա կախորոշված է յուրաքանչյուր երեխայի համար, իսկ ուսուցման առաջին տարի ամենադժվարն է, երբ երեխան առաջին անգամ հաճախում է դպրոց, փոխվում են նրա ընկերական շրջապատը, վերաբերմունքը մարդկանց հանդեպ, փոխվում է նրա համար սովորական դարձած կյանքի ձևը, անոնք խաղերին փոխարինելու են գալիս մի շարք նոր պատկանելություններ, որոնք սկզբում երեխային թվում են մի նոր խաղ, սակայն շրջապատի պահանջկող վերաբերմունքը նոր խաղի օրենքների ճշգրիտ պահպանման վերաբերյալ փոխում է երեխայի վերաբերմունքը ուրախությունը վերածելով դժկամության։ Դեպի հասունություն տանող ճանապարհը հեշտացնող մի քանի կանոններ են գործում, ծանոթանանք դրանց։ Միշտ խրախուսեք երեխայի ֆիզիկական ակտիվությունը, քանի որ առանց դրա երեխայի նյարդային համակարգը չի կարող հանձնել լիարժեք հանգստի։ Եթե երեխան ունի այն տարածքը, որը բացառապես իրենն է, որտեղ նա կարող է պահել իր իրերը, ավարտել կիսաթողած աշխատանքը, նրա աշխատասիրությունը միայն կշահի դրանից։ Երեխայի մոտ կոգնիտիվ ձևավորելու համար անհրաժեշտ է երեխային տրամադրել ինքնուրույնություն։ Մի խնայեք ժամանակ սովորեցնելու երեխային, թե ինչպես պետք է դասավորել գրքերը, հավաքել անկողինը, դասավորել սեփական հագուստը եւ ինչպես պահպանել մաքրություն սենյակում։ Բայց միևնույն ժամանակ պետք է զսպել երեխայի սենյակում նախընտրած մաքրությունը պահպանելու սեփական մղումները։ Հակառակ դեպքում մաքրության պատասխանատվությունը երեխան չի ստանձնի։ Ընկերները մեծ կարևորություն ունեն երեխաների կյանքում, եւ երեխայի հանդեպ ձեր ունեցած սիրո ցուցադրումը պետք է արտահայտվի ժամանակաժամանակ նրա ընկերներին ձերթուն հրավիրելով եւ ուշադրություն ցուցաբերելով։ Երբ հասակակիցները տեսնում են ծնողի հարգանքը երեխայի նկատմամբ, մեծ ասակի վարկը նրանց համար դառնում է օրինակելի։ Երեխայի հետ հարկավոր է սահմանել օրվա ռեժիմը, որին նախևառաջ մեծահասակը պետք է մոտենա շատ պատասխանատվությամբ, որպեսզի իր վարքով ցույց տա իր հարգանքը երեխայի խոսքի եւ նախապատվության նկատմամբ։ Այդ ճանապարհով մենք սովորեցնում ենք երեխային լինել ճշտապահ եւ պատասխանատու ընտրության հանդեպ։ Հարկավոր է մեծ զգուշությամբ մոտենալ երեխայի սեփական իրերին, նույնիսկ այն մանրուկներին, որոնք ըստ մեզ միայն աղբի մի մաս են կազմում։ Մեծ ասակի հարգանքը երեխայի սեփականության հանդեպ բարձրացնում է նրա կարևորությունը եւ սեփական անձի հանդեպ գնահատականը։ Լուսապտույտն է եթերով, մենք ուզում ենք մեր լուսից ու ջերմությունից ձեզ փոխանցել սիրելի ընկերներ, որ դուք էլ մյուսներին փոխանցեք ու լուսի պտույտն անդադար դարձնեք։ Կարծում եմ ժամանակն է երաշտական դադար վայելելու, քիչ անց կհանդիպենք տաղավարում։
Լսում եք լուսապտույտ մանկապատանեկան ռադիո հանդեսը, այժմ ներկայացնում ենք այն 7 մթերքների ցանկը, որոնք պետք է բացառել երեխաների սննդակարգից։ Բուլկի թխվածք տորտ։ Խոսքն իհարկե մայրիկի տատիկի պատրաստած քաղցրեղենի մասին չէ, այլ խանութներում վաճառող թխվածքաբլիթների։ Լաբորատորիա հետազոտությունները ցույց են տվել, որ այդ թխվածքաբլիթները պարունակում են մեծ քանակությամբ ճարպեր և շաքարավազ։ Դրանք կարող են առաջացնել ճարպակալում, փոխարինող տարբերակներ, տան պայմաններում պատրաստված թխվածքներ։ Յոգուրտ հավելումներով։ Ծնողները երեխաներին հաճախ են յոգուրտ տալիս, սակայն պետք է հիշել, այն պարունակում է սննդային որոշ հավելումներ, գունանութեր, կոնսերվատներ, միրգ ու հատապտուղներ յոգուրտների մեջ գրեթե չկան, փոխարինող տարբերակներ, մածու մուրաբայով կամ թար մրգերով ու հատապտուղներով, կեֆիր, մեղր, ապխտած միս, երշիկ, նրբերշիկ, սրանք նույնպես պարունակում են ճարպեր ու սննդային հավելումներ։ Որոշ երշիկներ նույնիսկ միս չեն պարունակում։ Առաջին հայացքից անմեղ այս մթերքը կարող է ազդել երեխայի նյարդային համակարգի վրա։ Փոխարինող տարբերակ՝ տանը պատրաստված համբուրգերներ, լանգետներ, ջեռուցում, տապակած հավ կամ հնդկահավ։ Popcorn, եգիպտացորենը շատ օգտակար է բոլորի համար։ Այն պարունակում է վիտամին A, C, E։ Popcorn-ը սակայն վնասակար է երեխայի նուրբ օրգանիզմի համար, քանի որ այն պատրաստելու համար անհրաժեշտ է մեծ քանակությամբ բուսական յուղ, աղ։ Փոխարինող տարբերակ՝ թարմ եգիպտացորեն։ Չոր նախաճաշ, շոկոլադե սալիկ եգիպտացորենի փաթիներ երեխային պետք է առաջարկել ամիսը 3 անգամից ոչ ավելի։ Նույնը վերաբերվում է նաև մյուսլիների, դրա փոխարեն կարելի է թեյ կամ կաթ խմել։ Փոխարինող տարբերակ՝ թար մրգերով շիլա։ Փաթեթավորված հյութ։ Շատերը կարծում են, որ փաթեթավորված բնական հյութերը շատ օգտակար են երեխաների համար, սակայն պետք է նշել, որ դրանք պարունակում են նույն նյութերն, ինչ գազավորված ըմպելիքը։ Մեկ բաժակ այսպիսի հյութը պարունակում է 6-ից 7 գտա շաքարավազ։ Այն կարող է վնասել երեխայի ատամները, առաջացնելով կարիես։ Կարող են նաև մեծացնել շաքարախտով հիվանդանալու հավանականությունը։ Փոխարինող տարբերակ՝ թարմ քամած հյութ, կոմպոտ։ Մարմելադ ժելեներ։ Սրանց շարքում է նաև երեխաների սիրելի չուպա-չուպսը։ Այս տեսակի քաղցրեղենը պարունակում է մեծ քանակությամբ գունանյութեր, շաքար, հավելումներ, որոնք կարող են առաջացնել ալերգիա և ստամոքսի խանգարում։ Փոխարինող տարբերակ՝ տանը պատրաստված թխվածքաբլիթ։ Այսօրվա համար այսքանը, սիրելի մեծ ու փոքր ընկերներ, օրվա թողարկումը պատրաստել են հեղինակ Անահիտ Միրզոյանը, հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյանն ու հնչյունային օպերատոր Նադեժդա Դոլուխանյանը, ձայնասրահում Հեղնարն ու Արթուրն էին, կհանդիպենք։